Ապօրինի պահվող զենք զինամթերքի հայտնաբերման և առգրավման միջոցառումները շարունակվում են։ Ոստիկանության Վայոց ձորի մարզային վարչությունում ստացված օպերատիվ տվյալներն իրացվեցին քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողների հետ համատեղ։ Օգոստոսի 12-ին Գետապ գյուղի բնակիչ 38-ամյա մի տղամարդ իր առանձնատան բակում դրված արկղի միջից ներկայացրեց ձեռքի նռնակ, խորդանոցից գործարանային համարները ջնջված մեկ փողանի և որսորդական ողորկափող հրացաններ ու փամփուշտներ, իսկ առանձնատան նկուղից գազային ատրճանակ։ Ըստ տանտիրոջ դրանք ձեռք էր բերել անցած տարվա հոկտեմբերին մարտական գործողություններին մասնակցելու ժամանակ։ Նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, դեպքի առթիվ ոստիկանության Եղեգնաձորի բաժնում նյութեր են նախապատրաստվում։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Օգոստոսի 12-ին ժամը 21-ի սահմաններում բժշկական կենտրոնից ոստիկանության Վաղարշապատի բաժին հաղորդում ստացվեց, որ մարմնի տարբեր հատվածներում ծակած կտրած վերքերով 22-ամյա մի երիտասարդ է բուժօգնության տեղափոխվել։ Ըստ ուժողի վնասվածքը ստացել էր ընկնելու հետևանքով, բայց հայտարարությունն արժանահավատ չէր, վերքերի բնույթն այլ բան էր հուշում։ Բժշկական կենտրոն եկած ոստիկանները զննեցին կրիմինալ դեպքերի գրանցման մատյանը, զրուցեցին բժշկի հետ։ Նշանակվեց դատաբժշկական փորձաքննություն։ Հետախուզական միջոցառումներ սկսվեցին։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները Վաղարշապատի բաժնի քրեական հետախույզների ու համայնքային ոստիկանների հետ հանցագործությունը թարմ հետքերով բացահայտելու նպատակով սկսեցին համագործակցել։ Համալիր ու բազմակողմանի միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ ձեռք բերվեցին, որ օգոստոսի 12-ին ժամը 20-ի սահմաններում Էջմիածին քաղաքի Մովսես Խորենացու փողոցում անձնական հարցերի շուրջ ծագած վեճի ժամանակ տուժողին դանակահարել է Երևանի Լեոնիդ Ազգալդյան փողոցի 23-ամյա մի բնակիչ։ Բացատրական աշխատանքի արդյունքում օգոստոսի 13-ին կասկածվողը ներկայացավ ոստիկանության Վաղարշապատի բաժին և խոստովանեց կատարածը։ Հանգամանքները պարզվում են, միջոցառումներ են ձեռնարկվում դանակը հայտնաբերելու ուղղությամբ։ Քննությունը շարունակվում է։ Հուլիսի 20-ի առավոտյան Մարկվարտի փողոցի տներից մեկի դարպասն ու մուտքի դուռը կողպված չէր եղել, ինչից էլ բնակարանագողը օգտվել էր։ Տուն էր մտել գողացել տանտիրոջ պայուսակը, որի մեջ կար փող, անձնագիր, սոցիալական քարտ, վարորդական իրավունքի վկայական, ավտոմեքենայի տեխնիկական անձնագիրն ու 4 բանկային քարտ։ Բացի այդ, հասցրել էր հափշտակել նաև տանտիրուհու դրամապանակը, որտեղ փողից զատ նրա նույնականացման քարտն էր։ Տանտերը կատարվածի վերաբերյալ ոստիկանության Շենգավիթի բաժնի Չարբախի բաժանմունքում հաղորդում տվեց գողությունից 11 օր հետո միայն։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի հետաքննության բաժանմունքում հարուցվեց քրեական գործ։ Գողությունը կատարած անձին և գողոնը հայտնաբերելու ուղղությամբ որոնողական աշխատանք սկսվեց։ Ծավալուն հետախուզական միջոցառումներ իրականացվեցին։ Քննությանն առնվեցին հնարավոր բոլոր վարկածները։ Օպերատիվ հարցումների արդյունքում ոստիկանության Չարբախի բաժանմունքի քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ բնակարանային գողությունը հնարավոր է կատարած լինի նախկինում դատապարտված Երևանի Ռուսթավելու փողոցի 30-ամյա մի բնակիչ։ Օգոստոսի 11-ին կասկածվողը նշված փողոցում հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Չարբախի բաժանմունք։ Նա ոչ միայն տվեց խոստովանական ցուցմունք, այլև դեպքի վայրում նկարագրեց, թե ինչպես է կատարել գողությունը։ Շենգավիթ վարչական շրջանի երթուղային տաքսիներից մեկի երթակարգավորման կետում էր թողել գողացած անձնագիրն ու բանկային քարտերը։ Գողոնը մասամբ հայտնաբերվել է, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Օգոստոսի 12-ին գյումրեցի մի տղամարդ ոստիկանության Ախուրյանի բաժնում հաղորդում էր տվել, որ Գետք գյուղում եղբոր-որդու տնից գողություն է կատարվել։ Տանտերերը Ռուսաստանի Դաշնությունում էին։ Բնակարանագողն էլ օգտվելով նրանց բացակայությունից գողացել էր տան մուտքի փայտյա դուռը, միջսենյակային 2 դռները, սղոց, տակառ, կացին, տանիքի փայտյա հենասյունը, մի խոսքով այն ամենն, ինչ հնարավոր էր եղել։ Դեպքի վայր մեկնած իրավապահներն ուսումնասիրեցին տան տարածքը, բնակիչների շրջանում օպերատիվ հարցումներ արեցին, որոնց արդյունքում տեղեկություններ ստացվեցին, որ գողությունը հնարավոր է կատարած լինի Գյումրիի Շահինյան փողոցի 45-ամյա մի բնակիչ։ Բացատրական աշխատանքի արդյունքում նույն օրը ժամը 17:30-ի սահմաններում կասկածվողը ներկայացավ ոստիկանության Ախուրյանի բաժին ու տվեց խոստովանական բացատրություն։ Հանգամանքները պարզվում են, գողոնը հայտնաբերվել է, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։
Ոստիկանության Նորնորքի բաժնի կողմից խարդախության մեղադրանքով հետախուզվում է 44-ամյա Հայկ Ավագյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ Նորնորքի բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի օգոստոսի 13-ից 16 Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 276 դեպք, որից 9 նախկինում կատարված։ Մասնավորապես խարդախության 86, անձնական ունեցվածքի գողության 72, մարմնական վնասվածք պատճառելու 21, շրջանառությունն արգելված թմրամիջոցներ, հոգեմետ, հոգեներգործուն, խիստ ներգործող կամ թունավոր նյութեր պարունակող բույսեր ցանելու կամ աճեցնելու 18, թմրամիջոցի հայտնաբերման 14, յուրացման կամ վատնման 12, պաշտոնյական լիազորությունների չարաշահման եւ ընտանեկան բռնության 7-ական, զենգզինամթերքի առգրավման ու ապօրինի ծառահատման 5-ական, անձի առևանգման, հարկերից խուսափելու, խուլիգանության, իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնության, մարդու շահագործման եւ սառը զենքի հայտնաբերման 2-ական, բնակարանային գողության, գույքը դիտավորությամբ վնասելու, կաշառակերության, ծեծի, փաստաթղթերի հափշտակության, կեղծ փաստաթուղթ օգտագործելու, զենքի ռազմամթերքի պայթուցիկ նյութերի եւ պայթուցիկ սարքերի պահպանության պարտականությունը ոչ պատշաճ կատարելու կամ չկատարելու, շենքերի եւ շինությունների ինքնակամ կառուցումը կասեցնելու, կանխարգելելու ուղղությամբ, օրենքով սահմանված կարգով միջոցներ չձեռնարկելու մեկական դեպք։ Հայտնաբերվել է 2 անհետ կորած եւ 7 հետախուզվող, կամավոր ներկայացել է 9 հետախուզվող, գրանցվել է զենգզինամթերքի կամավոր հանձնման 3 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 6 եւ բնակարանային գողության 3 դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 45 պատահար, 6 մարդ զոհվել է, 69 ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Օգոստոսի 10-ին մեկնարկել է Կանեփ Կակաչ 2021 համալիր օպերատիվ կանխարգելիչ միջոցառումը, որի նպատակն է Հայաստանում շրջանառությունն արգելված թմրամիջոցներ պարունակող, ինչպես նաև վայրի աճած բույսերի հայտնաբերումն ու այրման միջոցով ոչնչացումը, ինչպես եւ թմրամիջոցների անօրինական շրջանառության դեպքերի կանխումը, հայտնաբերումը եւ բացահայտումը։ Օգոստոսի 10-ից 15-ը հայտնաբերվել եւ այրման միջոցով ոչնչացվել է 13576 կիլոգրամ կանեփի եւ 6 կիլոգրամից ավելի կակաչի վայրի աճած զանգված։ Տնամերձ 76 հողամասից հայտնաբերվել է կանեփի 3289 բույս։ Ապօրինի թմրաշրջանառությունից առգրավվել է 2367 գրամ մարիխուանա, ինչպես եւ տարբեր քաշերով մեթամֆետամին, ալֆա-PVP տեսակի թմրամիջոցներ ու հոգեմետ հաբեր։ Իրականացված բացատրական աշխատանքի շնորհիվ արձանագրվել են նաեւ ապօրինի զենգզինամթերքի կամավոր հանձնման դեպքեր։ Բացի այդ հայտնաբերվել է 30 հետախուզվող։ Օպերատիվ կանխարգելիչ միջոցառումը շարունակվում է։ Օգոստոսի 13-ի երեկոյան ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության երկրորդ սպայական գումարտակի եւ ուղեկցող հատուկ վաշտի ծառայողները Գյումրիում ուժեղացված ծառայություն են իրականացրել, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների շուրջ 60 խախտում։ Մասնավորապես պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 8 մեքենա, հայտնաբերվել է առանց վարորդական իրավունքի վկայականի 2 անձ, հետախուզման մեջ գտնվող 6, առանց ապա պայմանագրի 14, թաղանթապատված դիմապակիով 12 տրանսպորտային միջոց։ Հորդորում ենք խստորեն պահպանել ճանապարհային երթևեկության բոլոր կանոնները, նման օրինակ միջոցառումները պարբերական են։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հայտարարում է պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակելու նպատակով ոստիկանության կրթահամալիրում ուսուցման համար միասնական ընդունելություն մրցույթ։ Ոստիկանության ծառայող չհանդիսացող անձանց ընդունելությունն իրականացվում է ոստիկանական գործ մասնագիտության պարեկ որակավորմամբ նախնական մասնագիտական կրթական ծրագրով։ Ուսուցումն իրականացվում է առկա ուսուցման ձևով, պետական պատվերի շրջանակներում անվճար։ Շրջանավարտներին շնորհվում են ոստիկանության կոչումներ եւ նրանք
նշանակվում են Պարեկային ծառայության պաշտոններում։ Ծառայության վայրը Լոռու, Շիրակի մարզերը եւ Երևան քաղաքը։ Ոստիկանության ծառայողների մրցույթն իրականացվում է Պարեկ որակավորմամբ նախնական մասնագիտական կրթության պետական կրթական չափորոշիչի բովանդակությանը համապատասխանող լրացուցիչ կրթական ծրագրով։ Ուսուցումն իրականացվում է առկա ուսուցման ձևով անվճար։ Վերապատրաստման դասընթացներն ավարտած ծառայողներին տրվում է սահմանված նմուշի վկայական, առնվազն պահպանվում է նրանց կոչումը եւ նրանք նշանակվում են Պարեկային ծառայության պաշտոններում։ Ծառայության վայրերը Լոռու, Շիրակի մարզերը եւ Երևան քաղաքը։ Մանրամասների համար դիմել ոստիկանության կրթահամալիր զանգահարելով 010 77 80 33 հեռախոսահամարով, ոստիկանության կադրային քաղաքականության վարչություն զանգահարելով 011 58 49 71 հեռախոսահամարով կամ Արդարադատության նախարարություն զանգահարելով 010 59 40 12 հեռախոսահամարով։ Տեղեկատվություն կարող եք ստանալ նաև գրելով patrul@shnik.moch.am էլեկտրոնային հասցեին։